կանգնում են, ասում են, որ Նիկոլը տարավ 5000 մարդու կոտորեց։ Նախ էլ եմ ասում։ Ես չեմ ասկանում, ես ասում եմ, որ պաշտոնական թիվը Հայաստանում զոհվածների վերջին անգամ, որ պաշտոնապես լրացվել է, նախ շատ կարևոր թեմա է, ես ուզում եմ ձեզ ասել ճշգրիտ։ Որ զոհվածների թիվը պաշտոնապես հաստատված այս պահի թիվը 3700-ին մոտ թիվ է, որը մենք ենթադրում ենք, որ կարող է հասնել մինչև 4000, որը մեկը կարա բացատրի ինչ են շարունակում ասել 5000-7000, այդ նրանց ցանկությունն է, զոհի թիվ ավելացնելը որն է, դուք տեսել եք, այդտեղ ինչ մի բան կա, բայց նրանք դարել են Ադրբեջանի իշխանության փաստաբանը, փաստորեն Ադրբեջանի իշխանությունը կարա ասի, դե նա իրանք են ասում, իրանք են կոտորել, իրանք են պատերազմ սկսել, իրանք են պատերազմական հանցագործություններ արել, այդ մարդիկ 2021 թվականին դարձել են Ադրբեջանի իշխանության փաստաբանը, նրանք ուզում են ասեն, որ Ադրբեջանի իշխանությունը մեր զինվորներին չի կոտորել, մենք ենք կոտորել մեր զինվորներին, մենք ենք զոհել մեր զինվորներին, միջդեռ մենք փորձել ենք իրենց թողած խայտառակ բանակցային ժառանգությունից պաշտպանել մեր հայրենիքը։